Մարզադաշտում կատաղի պայքար է ընթանում։ Անդամատված անձանց մասնակցությամբ Իտալիայի ֆուտբոլի ազգային առաջնության առաջին փուլում մրցում են ֆուտբոլային երկու թիմեր։ Խաղացողներից ոմանք ծնվել են առանց ոտքի կամ ձեռքի, մյուսները կորցրել են վերջույթները դժբախտ պատահարների կամ հիվանդության հետևանքով։ Հենակները ծառայում են միայն որպես օգնություն ձեռքերի համար, գնդակին դրանցով դիպչելը համարվում է կանոնների խախտում։ Պարալիմպիկ և փորձարարական սպորտաձևերի Իտալիայի ֆեդերացիայի կազմակերպած մրցաշարում մասնակցում են 4 թիմեր, որոնք եկել են Իտալիայի տարբեր քաղաքներից։ Covid-ի սահմանափակումների պատճառով մրցաշարը անցկացվել է փակ դռների հետևում։ Ինչպես ֆուտբոլի ցանկացած սովորական մրցախաղում, այստեղ ևս կատաղի պայքար է մղվում հաղթանակի համար, սակայն եզրափակիչ սուլոցը հնչելուց հետո մարզիկները, որոնք երկար տարիներ ճանաչում են միմյանց, գրկախառնվում և կատակում են, ինչպես մեկ մեծ ընտանիքի անդամներ։ Լիգան կազմակերպել է 22 ամյա Ֆրանչեսկո Մեսորին, 8 տարի առաջ, տեսնելով համանման միջոցառումներ այլ երկրներում։ Այս մրցաշարը մեծապես օգնել և օգնում է նրանց, ովքեր ցանկանում են ապրել սովորական կյանքով և զբաղվել սպորտով, անկախ իրենց ֆիզիկական վիճակից և ցույց տալ իրենց կարողությունները։ Իր ընտանիքի և իտալական մարզական կենտրոնի աջակցությամբ 2011 թվականին Մեսորեին հնարավորություն է ընձեռվել մասնակցել սահմանափակ հնարավորություններով մարզիկների առաջնությանը։ Սոցիալական ցանցերի միջոցով նա հավաքել է անդամատված անձանց թիմ ամբողջ Իտալիայից և 2012 թվականին ազգային թիմը պաշտոնապես ճանաչվել է որպես Իտալիայի պարալիմպիկ ընկերակցության դիսցիպլին։ Անշուշտ դա մեծ վճռականություն է պահանջում, քանի որ նույնիսկ սովորական կյանքում բախվում ենք դժվարին մարտահրավերների, սակայն նպատակասլացությունը և համառջանքերը տալիս են իրենց պտուղները։ Հարկավոր է միայն ցուցաբերել կամք և վճռականություն նպատակներին հասնելու համար, որոնք յուրաքանչյուրը ինքն է սահմանում իր համար։ Խաղալու համար տարիքային սահմանափակումներ չկան, ֆուտբոլ կարող են հավասարապես վայելել դեռահասները և ավելի մեծ տարիքով տղամարդիկ։ Փորձությունները, որոնց միջով անցել են կյանքի ընթացքում, կոփում են և ստիպում ավելի հպարտ զգալ։ Մենք ցույց ենք տալիս մեր կարողությունները թերահավատներին։ Ազգային հավաքականի մարզաշապիկ կրելը օգնել է կյանքի կոչել մեր երազանքները։ Տաղանդը իմ պարագայում բարձր է ասված, բայց բոլորս էլ ջանք չենք խնայում հասնելու մեր առավելագույն հնարավորություններին և հաղթահարելու սահմանափակումները, քանի որ դա է բոլորիս նպատակը։ Մեզ համար կարևոր է երկու գործոն. անձնական, երբ ինքդ քեզ մարտահրավեր ես նետում, մշտապես փորձելով ավելի կատարելագործվել, և թիմային ոգին։ Մենք համախմբված ենք, և չնայած որոշակի ֆիզիկական սահմանափակումներին, երբեք չենք հանձնվում և ամբողջովին նվիրված ենք խաղին։ Մրցաշարին ներկա էր նաև հավաքականի գլխավոր մարզիչ Ռենզո Վերգնանին։ Մարզադաշտում մենք մրցակիցներ ենք և խաղում ենք հաղթելու համար, թողնելով մի կողմ ընկերությունը։ Սակայն դաշտից դուրս մենք մեծ ընտանիք ենք, տղաները գրեթե 8 տարի միասին են մարզվում։ Ես նրանց մարզիչն եմ և շատ եմ հպարտանում, որ միասին կարողացել ենք ստեղծել այս հրաշալի ազգային հավաքականը։ Ֆուտբոլիստների և մարզիչների հիմնական ուղերձն է մրցումներից հաճույք ստանալ և հաղթել, սակայն առավել կարևոր է ցույց տալ, որ ֆիզիկական սահմանափակումը դատապարտում չէ։ Իտալիան կմասնակցի անդամատված անձանց մասնակցությամբ ֆուտբոլի եվրոպական առաջնությանը, որը տեղի կունենա սեպտեմբերին Լեհաստանի Կրակով քաղաքում։ Մեսորին, Պանդուան և Սոդերոն ընդգրկված են ազգային հավաքականում։ Մրցաշարը, որը տեղի է ունենում արդեն 3-րդ տարին, անցկացվել է ապրիլի 24-ին և 25-ին Ռոմի W մարզական կենտրոնում։ Երկրորդ փուլը կկայանա հունիսին Ֆանոյում։ 3-րդ փուլի ժամկետները դեռևս հայտնի չեն։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։